Sirta Kone Iisus, Satan sirumem keste. Norița sanăra. Satan sirumem kes, Almighty. Satan sirumem keste. Sirta Kone Iisus, Satan sirumem keste. Sirta Kone. Sirta Kone Iisus, Satan sirumem keste. Sirta Kone Iisus, Satan sirumem keste. Այո Տեր, մենք սիրում ենք Քեզ, մեր սրտով սիրում ենք Քեզ Տեր, ու թող Քո սերը մեր սրտերում որ փրված է, ավելի եւ ավելի բորբոքի մեր սրտերը, որ մենք սիրենք Քեզ, մեր ամբողջ սրտով, ամբողջ մտքով, ամբողջ մեր էությունով Տեր, որ մենք կարողանանք այս երկրի վրա կատարել Քո կամքը, Տեր, թող մեր այսօրվա մեր շրթունքների գոհությունը, մեր շրթունքների խոսքերը համապատասխան գնան մեր սրտի խորհուրդների հետ Տեր, որ Քեզ հաճելի լինեն, որովհետև մենք այստեղ ենք, որ Քո կամքը կատարենք։ Մենք սիրում ենք Քեզ, սիրում ենք Քո օրենքը, որը ապրեցնում է, որը մաքուր է, շնորհակալ ենք Քո հոգու համար, որը մեր ներսում է, ու մենք շնորհակալ ենք Տեր, որ Քո Սուրբ Հոգին ապրում է մեր սրտերում ու մեր մարմինները Քո հոգու տաճարն են։ Խոսիր այսօր մեր սրտերի հետ ու հայտնիր Քո փառքը յուրաքանչյուրի կյանքում Տեր։ Շնորհակալություն քեզ, թանկագին Սուրբ Հոգի, շնորհակալություն քեզ, հալելույա։ Ես իմ սրտում զգում եմ, որ ստեղ կան մարդիկ, ովքեր ֆիզիկապես շատ հոգնած են, որ իրանք շատ ծանրաբեռնված են, ֆիզիկական աշխատանքներով շատ հոգնած են։ Ու ես զգում եմ առաջնորդություն, որ աղոթենք ձեզ համար։ Եթե դու այդ մարդն ես, որ դու հոգնած ես ու ժամանակ չունես, որ ուղղակի հանգստանաս, խնդրում եմ բարձրացրու քո ձեռքը ու նրանք, ովքեր իրանց շուրջն են, ուղղակի ձեր ձեռքերը դրեք իրանց վրա։ Եկեք աղոթենք, թանկագին Սուրբ Հոգի, ամեն մի ծանրություն Տեր, ամեն մի ճնշում, ամեն մի ֆիզիկական տկարություն Տեր, ուղղակի հենց հիմա թող վերառնվի Հիսուս Քրիստոսի անունով։ Մենք հռչակում ենք Քո խաղաղությունը ու Քո բժշկությունը Տեր, շնորհակալություն քեզ։ Շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք, որ դու ոտքերը դարձնում ես եղջերու ոտքեր, որ ձեռքերը սովորեցնում ես, պատրաստում ես պատերազմի, շնորհակալ ենք, օրհնիր Քո ժողովուրդը Տեր, ու թող ամեն մեկի սիրտը այսօր Քո ներկայության մեջ ուրախանա եւ ցնծա, եւ բոլորը ասեցին ամեն, հալելույա, հալելույա։ Շատ ջրիկ է ձեր ողջունները, ջրիկ են։ Դու կարող եք ավելին, սրտանց, ջգարով, Տիրոջը փառք տալ, հալելույա, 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 փառք Աստծուն։ Գիտեք, եթե մեր Տերը մեկն է, ու մենք սիրում ենք, ումով մենք հիանում ենք, մենք ուղղակի պատճառապետ, կարիթապետ, որ մենք մեզ ասեն Տիրոջը հայտնենք ձեր գոհությունը, ու որ մեր գոհությունը այսպես հնչի ու չկանգնի։ Ամեն, հալելույա։ Փառք քեզ Տեր, փառք լինի քեզ։ Հալելույա։ Երբ դու ասում փառաբանում ես, ազատագրում է գալիս,
Բժշկություն է գալիս, զորություն է գալիս։ Հալելույա։ Մենք Աստծո ժողովուրդն ենք, մենք նրանով ենք կանչված։ Ամեն։ Հալելույա։ Կարող եք մեկը մյուսին օրհնել եւ զբաղեցնել ձեր տեղերը։ Աստծո խոսքը ասում է Մարգարի Եսայի Մարգարի 40-րդ գլխում, որ անգամ երիտասարդները հոգնում են ու թուլանում։ Նրանք ովքեր չպիտի հոգնեն թուլանան, բայց թուլանում են։ Բայց նրանք ովքեր Տիրոջն են ապավինում, նրանք ովքեր Տիրոջն են սպասում, նորոգվում են զորությամբ, ու դա մեր ճակատագիրն է, որ մենք միշտ նորոգվենք զորությամբ, Տիրոջ զորությամբ, ամեն, հալելույա։ Ասեմ, որ Հովիվ Կարենը և Լուսինեն այսօր էլի բացակայում են, որովհետև ալավերդիում են, մեր երկրի մի ծայրամասում են ծառայում իրանք, և իրանց ծառայությունը, ինչպես միշտ շատ մեծ օրհնություն է բերում ամեն մի տեղ, որտեղ գնում են ծառայողներ, ամեն, այս եկեղեցին պատրաստում է, ունի օծություն պատրաստել շատ զորավոր ավակներ, շատ զորավոր։ Ու դու էլ այդ մարդկանցից մեկն ես, ու քեզ վրա էլ այդ օծությունը շատ ուժեղ է, որովհետև ամեն անգամ, երբ դու մեկին վկայում ես Հիսուսի մասին, մարդկանց կյանքերը փոխվում են, ամեն, սիրելիներս, և այսօր ևս մի կարևոր բանի մասին կուզենամ խոսել ու հավատում եմ, մենք պետք է երեխաների համար աղոթենք, մենք ունենք այսօր մանկական ծառայություն, ունենք երեխաները արդեն գնացել են, դեռ չեն գնացել, լավ, թող ծնողները այսօր օրհնեն իրանց երեխաներին և ուղարկեն մանկականը, ով այսօր մանկականի ավակը, շատ լավ է, մանկականի ավակը սպասում է այնտեղ, Սոֆի դու ես, այո, ծնողները թող օրհնեն իրանց երեխաներին և ճանապարհեն մանկական ծառայությանը, որովհետև ծնողների օրհնությունը շատ մեծ զորություն ունի, հալելույա, հալելույա, փառք Աստծուն, ուզում եմ հարցնել, քանիսը ձեզանից փափագում են հանդիպում ունենալ Աստծո հետ, քանիսը ձեզանից երբևէ ունեցել են այդպես շատ ռեալ հանդիպում Աստծո հետ, որ դու իմացել ես, սա Աստված ինձ հետ հանդիպեց, շատ լավ է, քանիս ուզում են Աստծուց ստանալ կոնկրետ ուղղություն իր կյանքի ամեն բարդ իրավիճակների համար, շատ լավ է, քանիսը ձեզանից ուզում են վերապրել, անընդհատ վերապրել Աստծո ներկայությունը, վերապրել Աստծո ներկայությունը ու շատ մոտիկ լինել Տիրոջը։ Գիտեք, այն ինչ որ դուք ուզում եք, Աստված էլ է դա ուզում։ Նա ուզում է դա։ Հիմա հարցը դրանում է, ինչու ոչ միշտ մենք վերապրում ենք նրա ներկայությունը կամ ոչ միշտ մենք իր ուղղությունը կարող ենք լսել, իր խորհուրդները կարող ենք լսել, որովհետև ինչ որ պատճառներ կան, ուզում եք իմանալ դրա մասին։ Եվ գիտեք, պատճառը որն է, այդ պատճառը գտնվում է հենց մեր սրտում, որովհետև մարդու սիրտը մի գեղեցիկ վայր է, որտեղ Աստված ուզում է քեզ հետ հանդիպել, ու կարող եմ այդպես ասել, որ քո սիրտը դա եդեմական պարտեզն է, որ Աստված ստեղծել է, որպեսզի հանդիպի քեզ հետ, որովհետև Աստված շատ սիրում է քեզ, ու նա շատ ուզում է քեզ հետ հանդիպել, ամեն օր, երբ դու արթնանում ես, իմացիր, որ նա արդեն սպասում է, որ երբ իր որդին արթնանա, որ նա խոսքեր ունի, նա ուզում է իր ներկայությունով լցնել, բայց երբ մարդիկ արթնանում են ու հանդիպում են ոչ թե Աստծո հետ, այլ հոգսերի հետ, այն ժամանակ Աստծո ներկայությունը մենք չենք կարող վերապրել։ Երբ դու արթնանում ես, ինչ մտքերով ես արթնանում, ինչ սպասումներով ես արթնանում, եթե դու սպասում ես Աստծուն, այն ժամանակ դու Աստծո հետ կհանդիպես, ու Աստծո մեծ փափագն է, ամեն, ինձ բոլորը ուշադիր լսում են, մանավանդ այնտեղ,
Գիտեք, սա շատ կարևոր է, որտեղ քրիստոնեական կյանքի էությունը դա Աստծո հետ հաղորդակցություն ունենալն է։ Այն քրիստոնյան է ուժեղ իր հոգևոր կյանքում, ովքեր ունի հանդիպում, ռեալ կենթանի հանդիպում Աստծո հետ, ով որ Աստծո ձայնը ճանաչում է եւ ով որ յետևում է Աստծո ձայնին։ Սա շատ կարևոր է։ Երբ սատանային հաջողվեց մարդկանց դուրս վռնդել Եդեմական պարտեզից, մեր Տեր Հիսուսը եկավ, որպեսզի նորից մեզ համար մուտք բացի դեպի Եդեմական պարտեզը, դեպի հաղորդակցությունը Աստծո հետ։ Ու ասեմ ձեզ, Տեր Հիսուսը այդ գործը հիասքանչ ձևով արեց, բայց թշնամին չի հանգստանում։ Նա ամեն բան անում է, որպեսզի գողանա մեր սիրտը։ Ու դա մեր յուրաքանչյուրի պատասխանատվությունն է, որպեսզի մենք պահենք ու պաշտպանենք մեր սիրտը։ Ամեն։ Արակած 4-րդ գլխում այդ համարը մենք բոլորս լավ գիտենք, ուզում եմ նորից ուղղակի սա կարևորել, հնչեցնել այս խոսքը։ Արակացի 4:23-ում այսպես է գրված. ամեն զգուշությունից առավել զգուշացիր քո սրտին, որ նրանից է կյանքի ելքը։ Մենք մի բան գիտենք, որ Աստված միշտ ասում է այն բաները, որը շատ կարևոր են մեզ համար։ Եթե դա ինքը կարևորում է, ուրեմն դու էլ պիտի կարևորես, որ ամենից զգուշությունից, այսինքն դու պետք է ամեն ջանք անես, որպեսզի ուշադիր լինես քո սրտի համար, որպեսզի պաշտպանես քո սիրտը, որպեսզի կարողանաս զանազանել թշնամու մտքերը, քո մտքերից ու Տիրոջ մտքերից, ու քո սիրտը փակես թշնամու առաջ եւ բացես Սուրբ Հոգու առաջ։ Տեսեք կյանքի ելքը, ինչ կյանքի ելքը, դա այն հոգու կյանքի ելքն է, որ ամեն մի քրիստոնյան, երբ Աստծուց ծնվում է, այդ ելքը բացվում է, այդ աղբյուրը բացվում է, կյանքի այդ կենթանի ջրերը սկսում են հոսել մարդու հոգուց, որովհետև երբ մարդը մեղքի մեջ է ու Աստծուց հեռացած է, այդ ելքը փակ է։ Բայց երբ նա ծնվում է Աստծուց, այդ աղբյուրը բացվում է, ու մարդը ծնվում է Աստծո համար։ Ու առաջին կմեռածը հիմա արդեն կենթանանում է Աստծո համար։ Ու Աստված այսպես զգուշության նշան է դնում։ Գիտեք, լինում է երբեմն մենք ինչ որտեղ անցնում ենք, այն տեղերը, որտեղ շատ բարձր հոսանքի տակ է, այնտեղ գիտեք ինչ նշան է դրված ու գրված է. շատ վտանգավոր է կյանքի համար, որ մենք չդիպչենք ու չմտնենք այնտեղ։ Նույնպես էլ Աստված իր խոսքի մեջ ինքը այդպես զգուշացնում է, որ ամենակարևոր բանը քո հոգևոր կյանքի համար, որ դու շատ ուշադիր լինես, ինչ է կատարվում քո սրտում, ինչ մտքեր ես դու մտածում, որովհետև մենք ուղիղ այնպիսին ենք, ինչպես մենք մտածում ենք։ Ամեն, մենք այդպիսինն ենք։ Երբ այնպես ինչպես խոսում ենք ուրիշների մասին, դա մենք ենք։ Ինչպես ենք մենք խոսում մարդկանց մասին, դա մենք ենք, որովհետև մարդը երբեք չի կարող ուրիշի մասին խոսել ավելին, քան ինքը կա։ Ինքը խոսում այնպես, ինչպեսին դա կա։ Դա ճշմարտություն է, ուստափեցնող ճշմարտություն է։ Ամեն, գիտեք, դա քո պատասխանատվությունն է, որ ուշադիր լինես քո սրտի համար, որովհետև երբ դու չես ստանում պատասխաններ կամ լավ չես լսում Աստծո ձայնը կամ Աստծո առաջնորդությունը չես վերապրում, մենք երբեք չենք կարող մեղադրել Աստծուն, որովհետև Աստված նա ոչ թե մեր կողքին է, Աստված քո մեջ է։ Եկեք չմոռանանք դա։ Նա այնքան քեզ սիրեց, որ նա իր հոգով այսօր բնակվում է մեր յուրաքանչյուրի մեջ։ Նա բնակվում է քո հոգու մեջ։ Ու ասեմ ձեզ, մարդու հոգին, մենք հաճախակի ասում ենք սիրտ, այո, ու Աստվածաշունչը նկատի չունի մեր ֆիզիկական սիրտը, նա նկատի հենց քեզ, որովհետև մարդու էությունը, մարդու կենտրոնը հենց իր հոգին է, իր հոգևոր մարդն է, իր սիրտն է։ Ու Աստված կամեցավ, որ գա ու բնակվի քո ներսում, որ հենց իր կենտրոնը, իր ներկայությունը լինի քո մեջ, որ այնտեղից կարողանա քեզ հետ խոսել։ Հարցը արդեն նրանում է, ինչքանով մենք կարողանում ենք լսել Աստծո ձայնը։ Գիտեք,
Եթե մենք չենք կարողանում զանազանել Աստծո ձայնը, դա մի հնարավորություն է, որ մենք ուղակի գանք Տիրոջ առաջ ու վերլուծենք ու տեսնենք ինչն է խանգարում մեզ, որտեղ գրված այդպես կյանքի ելքը մարդու սրտից է։ Ու ես այսպես եմ տեսնում, որ եթե այդ ելքը խցանված է, այն ժամանակ այնտեղ արդեն կյանքը ինքը չի կարողանում դրսևորել։ Ամեն, բայց Աստված ուզում է, որպեսզի իր կյանքը շատ ուժեղ ձևով մեր մեջ դրսևորվի։ Ու դա ասեմ ձեզ հիասքանչ է։ Մենք ունենք պատասխանատվություն նրա համար, որ Աստված մեզ հետ խոսի։ Գիտեք, մեզանից ոչ մեկը չի կարող ասել, որ դե Աստված ինձ հետ չի խոսում։ Այն մարդու հետ խոսում է, բայց Աստված ինձ հետ չի խոսում։ Աստված կամենում է ամեն մեկի հետ խոսել, որտեղ ամեն մեկը, ով որ իր որդի է, նա իր մեջ դրել է Սուրբ Հոգին, որ Սուրբ Հոգու միջոցով մեզ խրատի, մեզ սովորեցնի, մեզ առաջնորդի, մեզ բարձրացնի, մեզ զորացնի ու մեզ առաջնորդի։ Ու 23 Սաղմոսում այդպես է գրված, որ Աստված առաջնորդում է մեզ իր արդարության շավիղներով իր անվան համար, այսինքն իր թասիբի համար, իր պատվի համար, նա մեզ առաջնորդում է արդար ճանապարհներով։ Ուղղակի այստեղ հարցը, ինչքանով մենք լսում ենք, ամեն Աստծուն։ Այսօր հնչեց խոսքը հոժարության մասին, հնազանդության մասին, ասեմ ձեզ, որ այդ բոլոր բաները ուղիղ կապված են մեր սրտի հետ։ Ուղիղ, ու ասեմ ձեզ, այն ինչ որ կատարվում է մեր յուրաքանչյուրի սրտում, դա ծածուկ է դիմացինի համար, բայց դա բացահայտ է Աստծո համար, որտեղ Աստված մարդու երեսին չի նայում, Աստված նայում է ուղիղ մարդու սրտին։ Ու Հիսուսը ասում է, որ մարդու շրթունքները խոսում են իր սրտի ավելցուկից, ճիշտ է, ինչ որ մարդու սիրտը լցված է, ինքը դրա մասին էլ խոսում է։ Եթե մարդը ինքը բողոքական է, ինքը ոչ մեկից գող չէ, ու դուք լսում եք, որ մի մարդը ինքը բողոքական է, պարզ է, որ կարելի է միանգամից ջոկել, որ այդ մարդը բողոքով լցված է։ Մի մարդ, որը միշտ դժգոհում է, միշտ ուրիշներին մեղադրում է, ասեմ ձեզ, դա նշանակում է նա դրանով լցված է։ Ու եթե մարդը լցված է բողոքով, եթե մարդը լցված է չներումով, եթե մարդը շատ տարված է իր անձով, եւ դրա նման շատ բաներ, շատ անմաքուր բաներ, պարզ է այնտեղ արդեն Աստված չի կարող ազատ գործել։ Ամեն։ Հիմա որպեսզի մենք կարողանանք հաճելի լինել Աստծուն, շատ կարևոր է, որ մեր սիրտը Աստծուն հաճեցնի։ Ամեն։ Ու ոնց մենք պետք է անենք, որպեսզի Աստված կարողանա թակավորել մեր սրտում, որովհետև նա ուզում է թակավորել։ Ու երբ մենք երգում ենք իմ սիրտը քոնն է, իմ կյանքը քոնն է, մենք այդ բաները նկատի ունենք, որովհետև մենք ինչ որ ձև չենք թափում։ Ամեն։ Գիտեք, ես մի բան եմ նկատել, որ այն մարդը, ով որ իր սրտի համար հոգ է տանում եւ շատ լուրջ է իր փոխհարաբերության համար Աստծո հետ, այդ մարդու կյանքում պտուղները կան, փոփոխությունները կան, ու իր կյանքում տեսանելի փոփոխությունները կան։ Այսօր Արիստակը շատ լավ վկայեց այդ լավ փոփոխությունների համար։ Ամեն։ Ու գիտեք, ինչումն է գաղտնիքը, որ լսում է խոսքը, այդ խոսքը իր համար հեղինակություն է, եւ մարդը չի վերլուծում, դե սա մարդ է ասում։ Նա գիտի, որ այն մարդը, ով որ խոսքով ծառայում է, նա Սուրբ Հոգով ներշնչված է խոսում։ Դրա համար այդ խոսքը Աստծո հոգուց է գալիս։ Այդ ժամանակի համար ու երանի այն մարդը, ով որ լսում է Աստծո խոսքը եւ կատարում։ Ամեն։ Մենք մի քանի բաներ իրար հետ կնայենք այսօր նրա մասին, թե ինչպես Աստված նայում մարդու սրտին։ Մատթեոս ավետարանի 5-րդ գլխում 8-րդ համարում այսպես է գրված. Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որ նրանք Աստծուն կտեսնեն։ Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որովհետև նրանք Աստծուն կտեսնեն։ Ուրեմն, ովքեր կարող են տեսնել Աստծուն, նրանք ովքեր սրտով մաքուր են։ Գիտեք, մարդը կարող է ասել, իմ սիրտը մաքուր է, իմ սիրտը նենց զուլալ է, ես ոչ մի տեմ, ոչ մի բան չունեմ։ Բայց եթե դու Աստծուն չես տեսնում, դու չես տեսնում Աստծուն իր արարչության մեջ, դու չես տեսնում Աստծուն քո եղբոր քո քրոջ մեջ, դու չես տեսնում Աստծուն խոսքի մեջ, նշանակում է բաներ կան, որի հետ պետք է աշխատել։
Համաձայն եք։ Երանի այն մարդկանց, ում սիրտը մաքուր է, ու գիտեք ինչու համար, որովհետև նրանք պիտի տեսնեն Աստծուն։ Հաճախակի, երբ մարդիկ սկսում են վիճել, Աստված կա թե չկա, կամ եւ այլն Աստծո հարցերով, գիտեք, ինձ համար սա հիմնային խոսքի իմ կյանքի համար։ Եթե մարդը ունի մաքուր սիրտ, նա անպայման Աստծուն կտեսնի, նա անպայման կզանազանի այս բանը Աստծուց է թե չէ։ Որովհետև մենք մարդիկ մենք շատ բաներ կարող է չհասկանանք, բայց մեզ շատ կարևոր է ունենալ մաքուր սիրտ։ Որն է այն մաքուր սիրտը։ Դա այն սիրտն է, որը ամբողջությամբ վստահում է Աստծուն, վստահում է Աստծո խոսքին, որը Աստծո խոսքի հանդեպ հնազանդ է, որը վախենում է Աստծուց, որը սիրում է Աստծո խոսքը։ Դա այդ մաքուր սիրտն է։ Մաքուր սիրտը դա սուրբ սիրտն է։ Ու երբ մենք խոսում ենք սրբության մասին, մենք մի բան ենք հասկանում, որ սրբությունը նշանակում է առանձնացված լինելը։ Այս աշխարհը ինքը կեղտոտված է, ինքը ապականված է, բայց մենք այս աշխարհի մեջ ենք, Աստծո հովանու տակ, եւ Աստված այսօր բնակվում է մեր յուրաքանչյուրի մեջ։ Նա քեզ առանձնացրել է իր համար, նա քեզ իր անունով է կանչել։ Ինչքանով դու քեզ տեսնում ես, որ Աստված քեզ առանձնացրել է, որ դու իր սրբությունն ես։ Ամեն։ Որոշ մարդիկ ասում են, դե ես այս բաները դեռ անում եմ, այս բանը իմ կյանքում մեղ կա եւ այլն, թույլ տուր, որ Աստծո սրբությունը, որ քո մեջ կա, ուղղակի ամեն մի մեղ դուրս վռնդի քո կյանքից։ Ազատի քեզ ամեն բանից, որպեսզի դու ամբողջությամբ Տիրոջը լինես։ Հասկանալի է։ Գիտեք, երբ սատանային հաջողվում է խաբել ինչ-որ մեկին, նա եդեմական պարտեզի այդ մթնոլորտ, այդ ներկայությունը չի կարողանում վերապրել, Աստծո ներկայությունը, ու դա իրեն խանգարում է։ Ամեն։ Երանի նրանց, որ սրտով մաքուր են։ Ու մենք կարող ենք այդպես աղոթել եւ խնդրել. Տեր, ուղղակի մաքրիր իմ սիրտը, ու քննիր իմ սիրտը։ Դավիթ թագավորը, որի մասին Աստված ասում էր, որ նա իր սրտով է 139 սաղմոսում այսպես է ինք աղոթքանում։ Ասում է. փորձիր ինձ ով Աստված եւ ճանաչիր իմ սիրտը, քննիր ինձ եւ ճանաչիր իմ մտածմունքները, եւ տես, թե որ չար ճանապարհում լինեմ եւ առաջնորդիր ինձ դեպի հավիտենական ճանապարհը։ Գիտեք, այսպեսի աղոթք անելու համար խոնարհություն է պետք։ Դավիթ թագավորը շատ մտերիմ էր Աստծո հետ։ Այսքան սաղմոսները, որ ինքը գրել է, դա նշանակում է, որ Տիրոջ հոգուն նա լավ ճանաչում էր, Աստծո ձայնը լավ ճանաչում էր։ Բայց միևնույն է, նա շատ լավ գիտեր ինչպիսին է մարդու էությունը։ Նա գիտեր, որ մարդը հակում ունի ժամանակ առ ժամանակ ճշմարտությունից շեղվելու, շատ իրավրա իրանով տարվելու, կամ ինչ-որ բաներով տարվելու։ Դրա համար տեսեք նա ասում է. փորձիր ինձ իմ Աստված եւ ճանաչիր իմ սիրտը։ Միթե Աստված չի ճանաչում իր սիրտը կամ մեր սիրտը։ Դուք երբևէ մտածել եք, Աստված քո սիրտը ճանաչում է։ Դու կարող ես քո սիրտը, այսինքն դու ինքդ քեզ կարող ես չճանաչես այնպես, ինչպես որ Աստված է քեզ ճանաչում։ Դրա համար խոնարհություն է պետք, որ ասի. ճանաչիր իմ սիրտը, քննիր, փորձիր ինձ իմ Աստված եւ ճանաչիր իմ սիրտը։ Քննիր ինձ եւ ճանաչիր իմ մտածմունքները։ Գիտեք, Աստված գիտի այդ ամեն ինչը։ Երբ ես մի անգամ խոստովանում եմ իմ մեղքը, որտեվ Սուրբ Հոգին հանդիմանեց ինչ որ բանի համար, հիմա չեմ հիշում ինչ, հիշում եմ, որ դա մեղք էր Աստծո առաջ։ Ու ես Տիրոջ առաջ որ եկա, ես այսպես է խոստովանում, ասում. Տեր, այս բանը, որ իմ կյանքում կա, դա մեղք է քո առաջ։ Ու զգում եմ ոնց է Սուրբ Հոգին ասում. ինձ համար դա նորություն չէ։ Ես վաղուց գիտեի, որ այդ բանը քո կյանքում մեղք է։ Ուղղակի հիմա դու այդ բանը հասկացար։ Հիմա դու այդ բանը տեսար։ Դրա համար մենք պետք է ազնիվ լինենք Տիրոջ առաջ։ Ազնիվ լինենք ինքներս մեզ հետ։
Երբ մենք ազնիվ չենք, մենք տպավորություն ենք ստեղծում, որ մեզ հետ ամեն բան լավ է, բայց մենք մի բան գիտենք, որ Աստված ամեն բան տեսնում է։ Աստված ռենտգենից ավելի թափանցիկ է, ավելի ուժեղ տեսնում է մեր ներսը, քննում մեր մտածմունքները։ Դավիթը գիտեր Աստծո այդ հատկությունը։ Դրա համար նա ասում էր. դու ինձ քննիր ու տես, իմ սիրտը փորձիր, իմ մտածմունքները ճանաչիր։ Աստված այդ բանը գիտի, բայց շատ կարևոր է, որ մենք ինքներս մեր սիրտը ճանաչենք ու մենք ինքներս սթաբ ձևով կարողանանք մեզ ոնց որ կողքից տեսնել, որտեվ շատ անգամ երբ մենք չենք քննում մեր սիրտը, մենք խաբված ման ենք գալիս ու միշտ դիմացինին մեղադրում ենք։ Ու տեսեք ինչ ասում Դավիթը, ասում է տես, հանկարծ չար ճանապարհի վրա ես կանգնած չլինեմ, ուղղիր իմ ոտքի ճանապարհը։ Գիտեք, շեղվել սկզբից, երբ մարդը սխալ միտք ընդունում է իր սրտի մեջ, իր շեղումը չի երևում, երբեք, սկզբից չի երևում, բայց երբ մարդը մնում այդ սխալի մեջ ու իր սիրտը երկյուղով լցված չէ Տիրոջ հանդեպ, ժամանակ հետո նա արդեն հեռանում է Աստծո երկյուղից, նա հաստատվում է իր մարդկային կարծիքի մեջ ու եթե ինքը արդեն մարմնավոր ձևով սկսում է մտածել, պարզա Աստծուց հեռացավ եւ Աստծո ներկայությունից էլ հեռացավ։ Գիտեք, ոչ մի երաշխիք չկա մեր յուրաքանչյուրի համար, որ ասես, օ, ես երբեք Աստծուն չեմ թողնի։ Եթե դու այդպես ես մտածում, դու քեզ լավ չես ճանաչում։ Պետրոսն էլ այդպես ասեց Հիսուսին. Հիսուս, եթե քեզ բոլորը թողնեն, ես քեզ չեմ թողնի, ես նրանցից չեմ։ Մինչև մահը ես քո ետևից կգամ։ Ու Հիսուս ասեց. Պետրոս, որովհետև Հիսուսը այդ զանազանության հոգին ուներ, ասեց. Դու հավատում եմ, դու լավ ես ասում, բայց հավը դեռ 3 անգամ հավը դեռ չկանչես, դու 3 անգամ կուրանաս իրենից։ Պատկերացնում եք, ես լսում եմ մի շատ զորավոր հավատքի առաքյալին Լեստեր Սամրալին, որ մենք այնքան երանելի ենք, որ մենք իրան տեսել ենք, իր ձայնը լսել ենք, իր հավատքի վկայությունները լսել ենք ու մենք լցվել ենք դրանով, մենք դրան ետևել ենք, դա մեզ համար օրինակ է, որ ինքը հավատքի առաքյալը այսօր Տիրոջ մոտ է, բայց մենք կենթանի այդպիսի առաքյալներին տեսել ենք։ Գիտեք, նա ասում էր, ես ամեն օր աղոթք եմ անում ու ասում եմ, Տեր, հանկարծ թույլ չտաս, որ ես վնաս հասնեմ քո արքայությանը։ Հանկարծ թույլ չտաս, որ ես վշտացնեմ քեզ, որ ես ինչ որ մի սխալ բան անեմ։ Գիտեք, դուք չգիտեմ ինչպես, բայց երբ ես լսում եմ իր աղոթքը, դա ոչ թե երիտասարդ մի պատանի էր աղոթք անում, այլ արդեն տարիքը առած մարդ։ Ու նա այնքան երկյուղած էր աղոթում։ Ու այդ աղոթքը ինձ համար շատ զարմանալի թվաց, որտեղ ես ասեցի, միթե այդքան փորձառու հոգևոր կյանքի մեջ մարդ, նա կարող է այդպես երկյուղած աղոթք անի։ Ու Սուրբ Հոգին ինձ ասեց, այո, որովհետև նա լավ ճանաչում է Աստծուն եւ նա լավ ճանաչում է մարդու էությունը։ Նա լավ ճանաչում է մարդու սիրտը, հասկանում եք։ Դրա համար երբ մենք մտածենք, օ, ես այսպիսինն եմ, ինչպես Պետրոսը, ուրիշները չգան եկեղեցի, ես կգամ, ուրիշները Աստծուց կհեռանան, ես չէ, ուրիշները այս մեղքը կգործեն, ես չէ, ես այսպիսինն եմ։ Գիտեք, դա խոսում է նրա մասին, որ մենք չգիտենք մարդու էությունը ինչպիսին է, ու երբ մարդը ինքը շատ վստահ է իր վրա, սատանան դա օգտագործում է, որպեսզի հարվածի այդ մարդուն, որովհետև նա ամեն բան անում է, որպեսզի մեր սիրտը զբաղեցնի ու մեր սիրտը թույնավորի։ Գիտեք, ոնց է մարդու սիրտը թույնավորվում, երբ նա թույնավոր խոսքերը լսում, երբ նա լսում է ինչ որ մեկի մասին վատ խոսքեր, երբ բացի այն, որ վատ խոսքերը լսում է, նա այդ վատ խոսքերը նաև տարածում է, դա կոչվում է բամբասանք, զրպատություն, դա թույնով լցվում է։ Գիտեք, ինձ երբեմն ես տեսել եմ այդպիսի մարդկանց, հայացքի մեջ, վերաբերմունքի մեջ, ձայնի մեջ տեսնում եմ օտարություն, օտարացում
ու հասկանում եմ, որ ինչ որ մեկը թույնել է այդ մարդուն ու այդ մարդը տեղյակ չի։ Դա շատ վտանգավոր է, դրա համար ասեմ ձեզ, այն աղոթքը, որը մեզ կպահի Աստծո թևերի տակ, որը կպահի իր տան մեջ, որ մեր սիրտը միշտ կպահի ճիշտ դիրքում, դա այդ աղոթքն է, որը Դավիթ աղոթում էր, Տեր, փորձիր իմ սիրտը, ու ճանաչիր, հանկարծ հո ես չեմ սխալվում ինչ որ բանում։ Գիտեք, Դավիթը մի ուրիշ տեղ էլ այսպես աղոթում ու ասում, Տեր, փորձիր ինձ ու ազատիր ինձ իմ ներսի գաղտնի թշնամիներից։ Ես կարդում եի այդտեղ ու զարմանում, ասում եմ, ոնց են այդ բաները տեսնում, Սուրբ Հոգին է ցույց տալիս, որ մեր յուրաքանչյուրի կյանքում, մեր սրտում կարող է այնպիսի թշնամիներ լինեն, այդպիսի մտքեր, այդպիսի զգացմունքներ, այդպիսի վերաբերմունքներ, որը մենք չենք հասկանում, որ նրանք թշնամի են հենց մեր հանդեպ, որ նրանք խոցում են հենց մեզ։ Աստվածաշնչյան դպրոցում, որտեղ ես սովորում էի, երբ մի քարոզիչ շատ օծված եկավ, ու այդ օրը ազատագրման օրն էր, ու նա խոսեց հպարտության մասին։ Ես չգիտեի, որ իմ կյանքում հպարտություն կա։ Ես չգիտեի, բայց Աստված գիտեր։ Ու Աստված այնքան է փափագում, որ մեր սիրտը լինի մաքուր։ Գիտեք, որպեսզի նա այնտեղ թագավորի, ու այդ սիրտը իր հետ հաղորդակցության մեջ լինի։ Ու երբ ինքը խոսում էր հպարտության մասին, ես զգում էի, որ Սուրբ Հոգին ինձ ասում էր, ուշադիր եղիր, ու ինքը սկսեց դրվագներ ցույց տալ, որտեղ այդ հպարտությունը դրսևորվում էր։ Ու ինքը մի բան ասեց հպարտությունը օձի պես է, նա շատ նուրբ անձային ձևով մոտենում է, բայց երբ նա փաթաթում է, նա անմիջապես խեղդում է։ Գիտեք, ու ես կանգնած էի Հայաստանից ինձ հետ եկած քույրերի հետ, ու ասեց քարոզիչը, ով որ զգում է, որ պիտի ազատագրվի, դուրս եկեք։ Ես զգում եմ, որ ես պիտի դուրս գամ, բայց այսպիսի միտք է, բայց եթե դուրս գամ, իմ քույրերը կհասկանան, ես հպարտ եմ։ Գիտեք, տեսեք, ինչ է կատարվում մարդու սրտի մեջ։ Ես չէի ուզում, որ իմ քույրերը տեսնեն, որ ինչ որ մի թերություն իմ կյանքում կա։ Վերջը ես մի բան հասկացա, Սուրբ Հոգու օգնությամբ։ Նա ասեց, կամ դու մնալու ես դրա մեջ, կամ դու պիտի Աստծո կարծիքը ավելի բարձր դասես ու դուրս գաս։ Ու ասեցի, ասեմ ձեզ, ես քայլ արեցի ու ես դուրս եկա։ Երբեմն ես կատակով ասում եմ, իմ հպարտությունը ինձ խանգարում էր հպարտությունից ազատագրվել։ Ու երբ ես դուրս եկա, ինձ համար աղոթեցին, բայց ասեմ ճշմարտությունը, այդ օրը ես ամբողջությամբ չազատագրվեցի։ Բայց ես հասկացա, որ հպարտության արմատը իմ կյանքում կա։ Ու ես ամեն բան պիտի անեմ, որ այդ արմատը այսպես արմատախիլ արվի իմ կյանքից։ Երբ դու Տիրոջ ներկայության մեջ ես, անհնարին է։ Լույսը Աստծո ցույց չտա այն բաները, որը քո կյանքում պիտի փոխվեն։ Եթե դու սիրում ես Աստծուն, դու միշտ կվազես լույսի մեջ, որպեսզի այն ներսի թշնամիները, որ կա քո կյանքում, նրանք բացահայտվեն ու դու նրանցից ազատվես։ Եթե դու սիրում ես Աստծուն, եթե դու սիրում ես Աստծուն, որտեղ Հիսուսը ասել է, ով որ ինձ սիրում է, իմ պատվիրանները պիտի պահի։ Ու ես իմ կյանքի համար որոշել եմ, ինձ անգամ չի հետաքրքրում, ով ինչպես մտածում է իմ մասին։ Ինձ մի բան կարևոր է, որ ես Տիրոջ առաջ ճիշտ լինեմ։ Ու մի օրինակ էլ բերեմ, ես երբեմն այդ օրինակը բերում եմ, որովհետև դա ևս մի օրինակ էր, որ Սուրբ Հոգին ինձ սովորեցրեց ուշադիր լինել իմ սրտի համար, ուշադիր լինել։ Մենք գիտեք, կարդում ենք Աստվածաշնչի մեջ, որ սրտով ինչ ենք անում, հավատում ենք։ Սրտով հավատում ենք փրկության համար, ճիշտ է, շրթունքներով հավատում ենք, շրթունքներով դավանում ենք փրկության համար, սրտով արդարության համար։ Տեսեք, սրտի վիճակից կախված է քո սրտիդ մեջ հավատքի հոգին կբնակվի, կաճի, թե ոչ։ Եթե քո սիրտը ազատ է մեղքից, քո սիրտը ազատ է սատանայի ներկայությունից, այնտեղ աստվածային հատկությունները կձևավորվեն ու իր պտուղը կաճի, հասկանում եք, մենք սիրում ենք սրտով, մենք սրտով ենք, սրտանց ենք ներում, ու մենք հաճախակի օգտագործում ենք դա, սրտանց սիրում եմ, սրտանց ներում եմ,
սրտանց օրհնում եմ, ճիշտ է, ու դու այդ բանը զգում ես, երբ մարդը սրտանց քեզ հետ վարվում է։ Ու ես ասեմ ձեզ, որ դա իմ Սուրբ Հոգու դասերից մեկն է, որը ես երբեք իմ կյանքում չեմ մոռանա։ Ու ես յետևում եմ այդ օրինակներին, որ երբեք սատանային թույլ չի տան, որ նա ունենա իշխանություն իմ կյանքում, որովհետև եթե մարդու սրտի մեջ կա չներում, եթե մարդու սրտի մեջ կա բացասական տրամադրվածություն ինչ որ մեկի հանդեպ, ասեմ ձեզ, դա շատ վտանգավոր է, շատ վտանգ, դա աղբ է, որտեղ Աստված չի կարող ներկա լինել, որտեղ ամեն մի աղբ, դուք գիտեք, որտեղ կա աղբ, այնտեղ մկներ ու առնետներն են հավաքվում։ Այդ մկները, առնետները, կրսները, դա դևերի ներկայությունն է։ Մենք պետք է մեր կյանքում թույլ տանք, որ Աստված այնպես մաքրի ու սրբացնի մեզ, որ ոչ մի տեղ չլինի սատանայի համար։ Պողոս առաքյալը Եփեսացիներին այդպես գրում է. տեղ մի տվեք սատանային։ Դա քո պատասխանատվությունն է։ Տեղ մի տուր։ Ու ես ասեմ ձեզ, որ երբ ես լսեցի լուրը իմ ծնողների կորուստի համար, իմ սիրտը շատ լցվեց, որովհետև այդ կորուստը պատերազմի ժամանակ էր, իմ սիրտը, ես արդեն չեմ նկատել, որ իմ սիրտը եւ դառնությամբ լցվեց, այդ պահին եւ ատելությամբ լցվեց այդ ազգի հանդեպ, ահավոր էր, ահավոր։ Ես չէի հասկանում, որովհետև ես բռնված էի դրանով։ Գիտեք, մարդը, որ կորուստ է ունենում ու ինքը իրան չի կառավարում, ինքը կարող է շատ վտանգավոր բաների մեջ լինի։ Ու այդ ճանապարհին, երբ ես գնում եմ իմ ընկերուհու մոտ, ու երբ արդյունքները իմ թշերովս այսպես թափվում էին, Աստված խոսեց ինձ հետ։ Աստված չխոսեց ինձ հետ, երբ ես մի քիչ հանդարտվեմ, Աստված խոսեց հենց այն պահին, երբ ես ամենախորը ցավն է վերապրում իմ կյանքում։ Նա ասեց. զգուշ եղիր, ինչ է կատարվում քո սրտում։ Ես քայլում եմ, արդյունքները թափվում են, ու ես ասեցի. ինչ է կատարվում։ Ասեց. զգուշ եղիր, ինչ է կատարվում։ Ու Սուրբ Հոգին լույսը գցեց իմ սրտի վրա, ու ես տեսա ատելություն։ Այն չափի ատելություն, որ ես պատրաստ էի այդ ազգի մարդկանց մորթել, սպանել, այդպիսի ատելություն։ Ու Սուրբ Հոգին խոսեց. քեզ պետք է ճիշտ որոշում անել։ Ասեցի. ինչ նկատի ունես։ Ասեց. կամ պիտի ներես, որ ես շարունակեմ լինել քեզ հետ, որ իմ հոգին գործի քո մեջ, կամ եթե դու չես ներելու, ես չեմ կարող ներկա լինել քո կյանքում։ Ու դա ինձ համար ճակատագրական էր, որովհետև ես գիտեի, որ ես սիրում եմ Աստծուն, ես գիտեի, որ Աստված ճշմարտություն է, ես գիտեի, որ նա հիասքանչ է։ Այն ժամանակ ես այնքան շատ չգիտեի ինչպես հիմա, բայց ինձ բավական էր այն հանդիպումներից, որ իմ սիրտը ես Աստծուն նվիրեմ ու ես սիրեմ իրեն։ Ու ես այդ ճանապարհի վրա, որ ես քայլում եմ, այն խորը վիշտի մեջ, որ ես գտնվում եմ, ես շեշտում եմ դա, սիրելիներս, որ Աստծո համար շատ կարևոր է քո սիրտը եւ քո սրտի վիճակը։ Ես պիտի ճիշտ որոշում անեի, ու մինչև ես այդպես քայլում էի։ Գիտեք, դա մի տեղ էր, որ 6-րդ մասիվում էր, ու մի ճանապարհ էր այսպես ներքև էր տանում Երևանում։ Այդ ճանապարհին չեմ հիշում, մարդ կար թե չկար։ Մենակ հիշում եմ, որ Աստված ինձ հետ խոսում էր, այդ պահը ես հիշում եմ։ Ու ես քայլելով, ոչ թե կանգնեցի մի տեղ թաքուն, քայլելով ասեցի. Տեր, հենց հիմա ես որոշում եմ ընդունում, ես ներում եմ այդ մարդկանց։ Ես այդ իմ ծնողներին, սպանողներին ներում եմ։ Ես բաց եմ թողնում իրանց։ Ես իրանց տալիս եմ քո ձեռքերի մեջ։ Ինչ ուզում ես դու արա։ Ու գիտեք, մի բան զգացի իմ սրտում, որ ոնց որ ուզում եի ասեի, ուզում ես պատժի, դու պատժի, բայց զգացի, որ դա ճիշտ չէ, ասեցի. Տեր իմ Աստված, ողորմիր այդ մարդկանց, որտեվ իրանք չգիտեն ինչ են անում։ Գիտեք, ու ես դες մի բան ասեմ, մինչև ես հասա իմ ընկերուհու տունը, իհարկե իմ սիրտը չէր խաղաղվում, բայց երբ եկավ գիշերը, ես ահավոր վիճակի մեջ է, ահավոր, ես չէի կարողանում անգամ քնել, ես ասեցի. Տեր, թանկագին Սուրբ Հոգի, դու մխիթարիչ ես, ես էլ քո կարիքը հենց հիմա ունեմ, դե մխիթարիր ինձ։ Գիտեք, ու Սուրբ Հոգին ինձ մխիթարեց։ Ու ես ինչպես քնեցի, մենակ երբ արթնացա առավոտ, այդ ժամանակ հասկացա, որ արթնացել եմ, որտեղ գիշերը շատ հանգիստ քնել եմ։ Ու հետո հասկացա, որ Սուրբ Հոգին կարողացավ ինձ մխիթարել, որովհետև ես ճիշտ գործողություն արեցի։
ես ներեցի, ես բաց թողեցի։ Դու կարող ես հարցնես ինձ համար հեշտ էր, ինձ համար հեշտ չէր։ Բայց ես մի բան հասկացա, որ ոնց որ բան է կշերքի վրա դրված էր կներեմ, Տերը ինձ հետ կլինի, չեմ ների, ես կհեռանամ ու չեմ կարող իր ձայնը լսել, ու չեմ կարող, ես դեռ չեմ պատկերացրել, որ Աստված ինձ գործածի եկեղեցու կառուցման մեջ, հասկանում եք, որովհետև ասեմ ձեզ սիրելիներս, քո սիրտը շատ կարևոր է Աստծո համար, քո սիրտը, գիտես, դա այն տեղն է, որտեղ Աստված ուզում է քեզ հետ հանդիպել, նա ուզում է քեզ հետ հանդիպել, եթե մարդու սիրտը լցված է ատելությունով, Աստված չի կարող այդ հանդիպման վայրը գալ։ Եթե այդ սրտում կա դառնություն, կա մեղադրանք, կա ինքնաարդարացում, կա մեծամտություն, կա ինքնախղճահարություն, կա վիրավորվելու այդպիսի վիճակ, որ արագ վիրավորվում է, ասեմ ձեզ, այնտեղ կարող է ամեն բան լինի, բացի Աստծո ներկայությունից։ Աստված էլի շատ ողորմած է։ Գիտեք, Աստված ուզում է վիրահատություն անել մեր սրտերում։ Նա ուզում է այն բաները, որը քեզ վաղուց ցավ են պատճառում, ուղղակի հանել այնտեղից։ Նա էլ մի հատ ցավ քեզ կպատճառի, բայց այն ցավը, որ Աստված է պատճառում, դա բժշկություն է բերում։ Դու կարող ես Աստծուն այդպես խիզախ ասել, Տեր, ինչպես ես դու տեսնում իմ սիրտը, քննիր ինձ, ասեմ ձեզ, դա շատ խիզախ աղոտ կա, որտև երբ Աստված քննում է, շատ բաներ բացահայտվում են, երբ դու ուզում ես Աստծո հետ ապրել, Աստծո հետ համագործակցել, նա կսկսի դա անել, նա անգամ լուրջ է վերաբերվում, հասկանում եք, շատ լուրջ, դու որ ասում ես Տեր իմ Աստված, ես քոնն եմ, Աստված լուրջ է վերաբերվում, նա չի ասում է ձևեր է թափում, չէ, նա ասում է այս մարդը իրականում ինձ սիրում է, ու ես իր համար այնքան լավ բաներ ունեմ, և ես ուզում եմ գործել իր հետ, ամեն, ու դա հիասքանչ է, միտեղ էլ եկեք նայենք, ու ես ասեմ ձեզ, այն դասերը, որը Սուրբ Հոգին է տալիս, մենք պետք է չմերժենք այդ դասերը, որտև Սուրբ Հոգին հենց դրա համար է ուղարկվել, որ ինչ անի, շիտկի մեր անձերը, որ հանդիմանել նշանակում է, որ նա լուսավորում է քո մտածելակերպը, լուսավորում է քո սիրտը, այսօր դու տես, ինչով ես դու տարված, ինչքանով մաքուր են կամ անմաքուր են քո երևակայությունները, որտև մեր երևակայությունները, մեր պատկերացումները դա Սուրբ Հոգու լեզուն է, որով նա մեզ հետ խոսում է, ինչ ես դու քո մեջ, ինչպես ես դու քո մասին մտածում, դու քեզ մերժում ես, թե դու քեզ ընդունել ես, որ Աստված քեզ ընդունել է, երբ դու ինքդ քեզ մերժում ես, դու ուրիշներին էլ ես մերժում, ընտանեկան փոխհարաբերություններում դա շատ դժվար է, երբ մարդը ինքը իրան մերժում է, ու մի կարևոր բան, որը Սուրբ Հոգին սովորեցրել, որ դու պիտի ազնիվ լինես, ինքդ քեզ հետ, ազնիվ լինես, երբ Սուրբ Հոգին խոսում է ճշմարտությունը, քեզ պետք է ասել, այո Սուրբ Հոգի, դա ճշմարտություն է, ու ես ընդունում եմ դա, որպեսզի դա ինձ փոխի։ Հիշում եք Հիսուսը ասում էր, կճանաչեք ճշմարտությունը ու նա ձեզ ազատ կանի։ Ես մինչև այս պահը ես միշտ աղոթում եմ Տեր, իմ սիրտը մաքրի, որ իմ սրտից մեջ ոչ մի թշնամի չլինի, որտև եթե իմ սրտից մեջ ինչ որ մի թշնամի այսպես ծածուկ, ինչ որ մի անկյունում, ինչ որ մի անմաքուր բան, ինչ որ մի անմաքուր միտք, մի անմաքուր պատկերացում, դա առաջինը ինձ է վնասում։ Ձեզ ոչ մի բան չի լինի, դա ինձ է վնասում։ Ես չեմ ուզում, որ թշնամիները իմ մեջ ապրեն։ Ես ուզում եմ, որ այն հաղթանակը, որ Հիսուսը տարել է, նա օգնի ես հաղթեմ այդ ամենը։ Այսօր շատ ուժեղ ձևով մեղքը այսպես գալիս է, որպեսզի վերցնի երիտասարդների միտքը։ Ինչու՞ չէ մեծերինն էլ, որտև մեծահասակ մարդկանց կյանքում կան կարծրացած բաներ, որ մարդը մտածում է, սենց է եղել, ես սենց եմ, ես տարիքով եմ, բոլորը թող ինձ ենթարկվեն, իմ ասածն է ճիշտ, ոչ, մենակ այն փաստը, որ մենք տարիքով մեծ ենք, կամ մենք հովիվ ենք, ծառայող ենք,
դա չի նշանակում, որ մեր ասածը ճիշտ է միշտ։ Երբ մեր ասած Աստծո խոսքի հետ համապատասխանում է, դա է ճիշտը։ Մենք մեր անձը խաչել ենք։ Ու մեզ համար ամենակարևորը, որ մեր անձը չի վերցնի ղեկը մեր կյանքի, այլ Աստված ղեկավարի մեր կյանքում։ Դրա համար քեզ պետք է համագործակցել Աստծո հետ։ Աստծո հետ կյանքը այսպես չի ամերիկական այս բաները, սարերը։ Աստծո հետ կյանքը կայուն, ստաբիլ, պաշտպանված, անվտանգ, որտեղ նա ասում է բարձյալի ծածկոցի տակ բնակվողը, ոչ թե գնացող եկողը, բնակվողը ամենակարող է շուքի տակ հանգստանում է, հանգիստ ունի։ Եթե մեկը իր սրտում հանգիստ չունի ու ինքը արագ բորբոքվում է, գիշերը չի կարողանում քնել, ժամանակն է որ ասես Տեր, ինչը կատարվում իմ սրտում։ Միգուցե ինչ որ մի թաքնված բան կա, որի մասին ես չգիտեմ, բացիր, ու ես քեզ հետ միասին այդ հարցերը կլուծեմ։ Քո հոժարությունը շատ կարևոր է։ Գիտեք, հոժարությունը, որի մասին խոսվում է եկեղեցում, տասանորդի ընծաների հանդեպ, ինչն է խանգարում, որ հոժար լինես։ Ժլատությունը կամ քծբությունը, վախը, որ եթե ես տամ ինձ քիչ կմնա, եւ փողասիրությունը, հպարտությունը։ Մենք պետք է հասկանանք, որ մենք Աստծո որդիները ապրում ենք հոգևոր, աստվածային, Աստծո արքայության օրենքներով։ Աշխարհը ասում է՝ մի տուր, թող քեզ շատ մնա, բայց Աստված ասում է՝ տուր, որ ավելանա, ու դու ես ընտրում քո սրտի որոշումով։ Աշխարհի պես վարվես, թե Աստծո ասածի պես վարվես։ Ամեն։ 15 Սաղմոսը եկեք իրար հետ նայենք, 15 Սաղմոսը։ Աստծո 15 Սաղմոսը։ Աստծո կամքն է, որ մեր յուրաքանչյուրի հետ շատ մոտիկ լինի։ Աստծո կամքն է, որ մենք լսենք նրա ձայնը, որ մենք վերապրենք նրա խաղաղությունը, որ մենք նրա զորության մեջ լինենք, որ ամեն անգամ, երբ քեզ ինչ-որ մի բան պետք է, դու ոչ թե ասես զանգեմ Հովիվին, զանգեմ այս մեկին, զանգեմ նրան, կամ ասես երբ մի մարգարե կգա, որ ասի, գիտեք, Աստված ինքը ուզում է խոսել քեզ հետ։ Ու ես ասեմ ձեզ, Աստված այնքան խանդոտ է, որ նա շատ անգամ քո ճանապարհը կփակի, որպեսզի դու մենակ իր մոտ գաս, ոչ թե մարդուց սպասես մի բան, այո, փառք Աստծուն մեր լավ ծառայողների համար, փառք Աստծուն, որ մեզ օգնում են, ես դրա մասին դա նկատի չունեմ, այլ որ մարդիկ անընդհատ ուզում են, որ մեկը իր համար աղոթի, որ մեկը իր համար խոսք ստանա, որ մեկը ինչ-որ մի բան անի, հասկանում եք, ժամանակն է հասուն քրիստոնյան, դա այն քրիստոնյան է, ով որ ունի լուրջ հարաբերություն Աստծո հետ, ով որ լուրջ է վարվում Աստծո խոսքի հետ։ Հիսուս ասել է, քո օրենքը իմ սրտում է գրված, քո ասածը իմ սրտում է գրված, ես եկել եմ քո կամքը կատարելու, ուրիշ տարբերակ չկա, ամեն, ու շատ տեղերում Դավիթն է այդպես ասում, քո օրենքը իմ սրտում է պահված, որ ես չմեղանչեմ։ Հիմա 15 Սաղմոսը այսպես է, էլի Դավիթի Սաղմոսն ասում է, Տեր, ով կկենա քո խորանումը, եւ ով կբնակվի քո սուրբ սարումը։ Ու մենք հասկանում ենք, որ այդ խորանը եւ սուրբ սարը դա այն տեղն է, որտեղ Աստված հանդիպում է մարդու հետ։ Աստծո ներկայությունն է։ Ու հետո ասում է, ուղիղ գնացողը, արդարություն գործողը եւ իր սրտումը ճշմարտություն խոսողը, ուղիղ, այնքան կարևոր է, որ այսօր մենք, որ ապրում ենք ծորումուր աշխարհում, որ մարդիկ մի բան ասում են, մյուսը նկատի ունեն, որ շատ խորամանկ եւ ձևական են, որ այս աշխարհի մեջ դու ուղիղ գնաս, քո ոտքի ճանապարհը ուղիղ լինի։ Եթե դու որոշել ես, որ Աստծո ճանապարհը ճիշտ է, քայլի այդ ճանապարհով։ Շատ շեղումներ կլինեն, բայց դու քայլի այդ ճանապարհով։ Գրված է արդարություն գործողը։ Եթե մեկը ասի, որ անհնարին է արդար ապրելով, գործելով, ինչ որ բանին հասնել, այսօրվա մեր արեստակի վկայությունը ձեզ համար օրինակ։ Այն բաները, ինչի մասին ինքը ասում էր, ես վկա եմ։
Ես իմ աչքերով տեսել եմ, իր հետ անցել եմ, իր ընտանիքի հետ։ Գիտեք, դա իրականություն է։ Ու այսօր այն մարդիկ, ովքեր իրենց սրտով պաշտում են, երկրպագում են Տիրոջը, շատ մենք Աստծո ներկայությունը տեսնում ենք, փոփոխությունը տեսնում ենք։ Ամեն։ Ու այս մի կարևոր բանը, որ ասում է սրտումը ճշմարտություն խոսողը։ Դու պատկերացնում ես, ինչքան հեշտ է, չէ՞ ճշմարտությունը սաղ աշխարհին ասել։ Հեշտ է, այնքան հեշտ է ուսուցիչ լինել։ Ասել դու սենց արա, դու նենց արա, դու սենց արա, դու մեղավոր ես, դու քո վերաբերմունքը փոխի, բա դու, Աստված ասում է, բա դու, բա քեզ հետ ոնց կլինի։ Դու ինքդ քեզ հետ երբ խոսում ես, քանիսը այստեղ իր հետ խոսում են։ Դու ինքդ քեզ հետ չես խոսում քո մտքիդ մեջ։ Ես աշուտ ես բանը անեմ, հետո ես բանը ճաշը եփեմ, հետո ես ամաները լվամ, հետո սենց, հետո նենց։ Այդ դեռ լավ խոսակցություն է, բայց որ եսա որ տեսնեմ, պորտնենց եմ տեղը դնելու։ Թող ինքը ինձանից էլ բան չսպասի։ Այդ ինչքան կարելի է, գլխիս արդեն նստել է, դա էլ նշանակ դու ինքդ քեզ հետ խոսում ես։ Բայց դու կարող ես սենց էլ խոսել, Տեր իմ Աստված, ես քոնն եմ։ Ինձ համար չի հետաքրքրում մարդիկ ոնց են վարվում, ինձ համար կարևոր է քո օրենքը, Տեր։ Ներել նշանակում է ներել։ Մեռնեմ պիտի ներեմ։ Ինչ էլ դժվար լինի պիտի ներեմ։ Տեր, քեզ համար։ Ես պիտի ներեմ, որտեղ ինձ համար կարևորը քեզ հետ մեկ լինելը, ոչ թե մեղքի հետ մեկ լինելը։ Ամեն, այդպես էլ դու կարող ես խոսել։ Հիմա ամենադժվարը ճշմարտությունը խոսել քո սրտիդ մեջ։ Երբ Սուրբ Հոգին քեզ հանդիմանում է, դու ասես այո Սուրբ Հոգի, դու ճիշտ ես, ես սխալ եմ։ Դու ես ճիշտը, ու ես սխալ եմ։ Օգնիր ինձ։ Օգնիր ինձ, որ ես կարողանամ այդ սխալը հաղթեմ։ Ու դա կատարյալ պայմանն է, երբ Սուրբ Հոգին կարող է քեզ հետ աշխատել։ Ամեն։ Սիրելիներս, մի փակիր քո սիրտը ինչ որ մեկի մեղքի պատճառով։ Թույլ մի տուր, որ ուրիշի մեղքը, ուրիշի սխալ վերաբերմունքը քո հանդեպ քեզ դնի այս սղլիկ ճանապարհի վրա, որը տանում է գիտեք ուր։ Երբ դու ուրիշի մեղքից կախված ես արձագանքում, դա Աստծուն չի հաճեցնում, դա շատ սխալ բան է, բայց երբ դու Աստծո արդարությունից ես արձագանքում, դա քեզ ազատություն է բերում։ Ու քեզ որակավորում է ինչպես Աստծո մարդ։ Որտեվ Աստծո մարդ լինելը, Աստծո որդի լինելը, դա պատասխանատվություն է մեզանից պահանջում։ Ամեն, ինչ էլ որ լինի, դու Աստծունն ես։ Ու Աստված ուզում է քո մեջ իրական լինի, իր սերը կատարվի, իր խաղաղությունը։ Նա ուզում է, որ դու քո սիրտը չփակես։ Գիտեք, մի բան էլ ուզում եմ վկայել, ինչպես Սուրբ Հոգին ցույց է տվել, ոնց է իմ սիրտը փակվում, բացվում։ Որտեվ գիտեք, կան մարդիկ, ում հանդեպ մենք բաց ենք։ Գիտեք, բաց լինել ինչ է նշանակում։ Ժպտալ, այսպես մեր աչքերը փայլում են, մենք սիրով բարևում ենք, չէ՞։ Սիրում ենք այդ մարդկանց, որ տեսնենք, որտեղ էլ տեսնենք, այսպես բաց ենք։ Ու Սուրբ Հոգի մի բան ցույց տվեց, երբ դու մեկին սիրում ես, սիրտդ բացվում է, որ այդ մեկին ընդունես, որ այդ մեկի հետ շփվես, բայց կան մարդիկ, ում շատ դժվար է սիրել, ու միգուցե անհնարին է մարդկորեն։ Ես զգացել եմ այդ բանը, ամենասկզբից իմ կյանքում քրիստոնեական, որ իմ սիրտը սենց փակվել է։ Հա, այդ մարդու կողքին կարող եմ լինել, բայց իմ սիրտը փակ էր։ Ու Սուրբ Հոգին այդ բանել ցույց տվեց, որ քո կյանքում այդպիսի բան չի պիտի լինի, որտեվ երբ դու քո սիրտը փակում ես քո քրոջ կամ եղբոր համար, դու ինձ համար ես փակում։ Ամեն։ Դա մի հասկանչ կյանք է, որի մեջ մենք կանչվել ենք, ու Աստված ուզում է դա, որպեսզի մենք խաբված չլինենք, որպեսզի մենք ամենավատ բանը գիտեք որն է, որ մարդը ինքը իրան խաբում է, ու իրան թվում է, որ ինքը ճիշտ է։ Բայց եկեք այսօր մենք ուղղակի Տիրոջ առաջ կանգնելով ասենք, Տեր, ոնց ես դու տեսնում իմ սիրտը։ Դավիթի նման ասենք, քննիր իմ սիրտը, Տեր, քննիր։ Որտև եթե
քեզ շրջապատող մարդիկ ինչ որ բանից վիրավորվում են, ինչ որ բանից դժգոհում են, նշանակում է, որ դու տեղ ես տալիս, դու հրահրում ես։ Հասկանում եք, մենք շատ անգամ ասում ենք, որ մենք մեզ վիրավորողներին պիտի ներենք, բայց մենք ունենք պատասխանատվություն նաև, որ մենք ուրիշներին չվիրավորենք։ Հասկանում եք, մի վիրավորի, Սուրբ Հոգուն մի վիրավորի։ Խոսքը ասում է էլի Եփեսացիս 4-րդ գլխում, մի վիրավորեք Սուրբ Հոգուն, մի վիրավորեք, որտեղ Սուրբ Հոգին շատ զգայուն է։ Ու դա սիրում է քեզ, նա ուզում է քո մեջ շատ բաներ անել, բացել Աստծո սիրտը, բացել երկինքը, ամեն, որտեղ երբ Աստված խոսում է քո կյանքի մեջ, նա չի խոսում քեզ հաճելի ձևով։ Նա չի խոսում փայփայելով այսպես քո մեղքը։ Ասելով դե ես հասկանում եմ էլի, դե դու մարդ ես, քեզ դժվար է, ոչինչ, մի քիչ էլ այդ մեղքի մեջ մնա, ոչինչ։ Երկինքը կհասնես, չէ։ Աստված ասում է, որտեղ մեղք, այնտեղ ես բացակա եմ։ Ես ներկա եմ այնտեղ, որտեղ կա սրբություն։ Ես ներկա եմ այնտեղ, որտեղ կա խոնարհություն։ Ու այստեղն էլ կուզենամ կարդալ Եսայիա մարգարեության 57-րդ գլխից 15 համարը, որտեղ այսպես ասում բարձր եւ բարձյալը, հավիտենականության մեջ բնակողը, եւ որի անունը Սուրբ է, ես բնակվում եմ բարձրումը եւ Սուրբ տեղը, բայց լինում եմ կոտրված եւ խոնար հոգի ունեցողի հետ, որ խոնարհների հոգին կենթանացնեմ եւ կենթանացնեմ սրտով կոտրվածներին։ Աստված գիտենք հպարտներին հակառակ է կանգնում, ամեն, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Մենք ջանք ենք անում, որ մեր անձը խոնարհեցնենք, որտեղ մեր մարդկային անձերը հպարտ են, շատ հպարտ են, մեծամիտ։ Եթե դու այդպես չես մտածում, դու դեռ քեզ լավ չես ճանաչում, բայց այսօր երբ մենք իրար հետ կաղոթենք, ես հավատում եմ, որ մինչև տուն հասնես, լավ պատկեր կունենաս որոշ բաների մասին, ամեն, ու մենք կխնդրենք, որ Աստված այսօր մեզ օգնի ճիշտ որոշում անել։ Եկեք բարձրանանք ոտքերին։ Հալելույա։ Հալելույա։ Սուրբ Հոգին շատ հետաքրքիր ձևով է առաջնորդում մեզ։ Այսօր նա ուզում է այսպես խորը դիպչել մեր անձերին։ Ես հավատում եմ, որ ստեղ այդպիսի մարդ չկա, որ ասի, այս խոսքը այսօր ինձ չի վերաբերվում։ Հալելույա։ Եկեք Տիրոջ առաջ ուղղակի կանգնենք։ Հալելույա։ Հալելույա։ Թանկագին Սուրբ Հոգի, մենք շնորհակալ ենք քո խոսքի համար, քո ներկայության համար։ Մենք շնորհակալ ենք, որ դու հիմա ներգործում ես մեր սրտերում։ Խնդրում ենք քեզ, դիպչիր մեր սրտերին, դիպչիր մեր կյանքերին, որ մենք այլևս առաջվանը չլինենք։ Ու մենք այսօր Դավիթ թագավորի պես խնդրում ենք, որ դու ուղղակի քննես մեր սիրտը, քննես ու ճանաչես, օգնես մեզ տեսնել, ինչպիսին է մեր սիրտը իրականում, որ դու քննես ու ճանաչես մեր մտածմունքները, Տեր։ Դու գիտես վճարել խաչի վրա, որպեսզի մեր միտքը գնես չարի ձեռքից, մեր բանականությունը, մեր երևակայությունը, մեր զգացմունքները, Տեր, դու գնել ես քո թանգարյունով չարի ձեռքից, այնտեղ չպիտի լինան մաքրություն, բռնություն, դու գնել ես մեզ, Տեր, ու այսօր մենք ուզում ենք նորից ասել, որ մենք քոնն ենք
Եվ հրաժարվում ենք սատանային տեղ տալ մեր կյանքում։ Սուրբ Հոգի, լուսավորիր ամեն մի խավարը մեր սրտի խորքերում, բացահայտիր ամեն մի կեղծիքը, որը ընդունում էինք ինչպես ճշմարտություն, բացահայտի ամեն մի բան մեր կյանքում, որը ճշմարտության հետ կապ չունի, բացահայտիր։ Սուրբ Հոգի, խնդրում ենք քո ճշմարտությունը հայտնիր մեզ, հայտնիր քո ճշմարտությունը, Սուրբ Հոգի։ Օլարամասեկերեմեթիա, հալելույա, դու ճշմարտության հոգի ես, ուղղակի խոսիր մեզ հետ, մաքրիր մեզ, սրբացրու մեզ, որ քո կյանքը դրսևորվի մեր մեջ, որ նոր մարդը ապրի մեր մեջ։ Հալելույա, հալելույա, Սուրբ Աստված, Սուրբ, դու սուրբ ես, դու սուրբ ես, դու սուրբ ես, դու սուրբ ես, դու չափազանց սուրբ ես, մաքուր ես, դու սուրբ ես, դու մեր մեջ ես բնակվում, Տեր ամեն մի սուտը, որը վերցրել է մեզ որոգայթի մեջ, բացահայտիր քո ճշմարտությունով, Տեր, օգնիր մեզ ապաշխարել, օգնիր մեզ ազնիվ լինել քո առաջ ու ինքներս մեր առաջ, ազատիր մեզ ամեն ձևականությունից, Տեր, ամեն դերասանությունից ազատիր, թող մեր շրտունքների խոսքերը ու մեր սրտի խորհուրդները հաճելի լինեն քեզ, Տեր, հաճելի լինեն, մաքրիր մեզ Քրիստոսի արյունով, մաքրիր մեզ, հալելույա, Տեր, հալելույա, մենք հրաժարվում ենք ամեն բարկությունից, ամեն անհնազանդությունից, ամեն մեծամտությունից և հպարտությունից, մենք հրաժարվում ենք, Տեր, ամեն մի արծաթասիրության այդ ոգու ազդեցությունից, մենք հրաժարվում ենք ամեն մի անհավատությունից, կասկածամտություններից, Տեր, բժշկիր մեր սրտերը, բժշկիր ամեն մի սիրտը, որը վիրավորված է, բժշկիր ամեն մի սիրտը, Տեր, որը կոտրված է, բժշկիր, քո խոսքը ասում է, որ դու վերականգնում ես, կենդանացնում ես, բժշկում ես, բժշկիր ամեն մի հիասթափությունը, վեր առ մեր կյանքերից, Տեր, քո խոսքը ասում է, որ դու մեզ տվել ես նոր կյանք, կենդանի ապավինության համար, ազատիր մեզ այդ ցանկությունից ուրիշներին դուր գալ, ուրիշներին ինչ-որ մի բան ապացուցել, ուրիշների կարծիքով շարժվել, ազատիր մեզ դրանից, Տեր, օգնիր, որ մենք ամեն մեկս մեր տեղում լինենք, մեր պարգևները ճանաչենք ու քեզ հետ լինենք, քեզ հետ, Սուրբ Հոգի, փչիր մեզ վրա, փչիր Սուրբ Հոգի,
Ազատվիր ամենին Տեր ու մաքրիր ամեն անարդարությունից, ամեն մեղքից, օրաբասակարամատե եւ անտարբերությունից ազատիր Տեր։ Մենք խնդրում ենք, որ դու արթնացնես, բորբոքես մեր սրտերը սիրելու մեջ, ներելու մեջ, քո ետևից գնալու մեջ, բորբոքիր, Սուրբ Հոգի, բորբոքիր։ Այո, ով որ բացվում է քո առաջ, դու լցնում ես, ով որ թույլ է տալիս, դու բժշկում ես։ Շնորհակալ ենք, որ օգնում ես ազնիվ լինել քո առաջ ու ինքներս մեր առաջ։ Շնորհակալ ենք Տեր։ Հալելույա։ Հալելույա։ Մենք քո կարիքը շատ ունենք Տեր, շատ ունենք քո կարիքը։ Տուր մեզ քո իմաստության ու հայտնության հոգին, որ մենք քեզ ճանաչենք։ Մեր սրտի աչքերը լուսավորիր, որ քեզ տեսնենք, ու մեր սրտի ականջները բացիր, որ մենք քեզ լսենք։ Շնորհակալ ենք նոր սրտի համար, նորոգված հոգու համար։ Շնորհակալ ենք ու մեր սրտերը միացրու քո երկյուղին Տեր։ Քո երկյուղին թող միշտ միացրած լինեն, որ մենք մեր ոտքի ճանապարհը միշտ տեսնենք։ Շնորհակալ ենք, հալելույա, շնորհակալ ենք, երգում ենք քեզ, օրհնում ենք քեզ Տեր, հալելույա։ Սրտանց սիրում եմ քեզ, Աբա այրիմ, սրտանց սիրում եմ քեզ Տեր, իմ սիրտը քոնն է, Հիսուս, սրտանց սիրում եմ քեզ Տեր, սրտանց սիրում եմ քեզ Աբա հայրիմ, սրտանց սիրում եմ քեզ Տեր, իմ սիրտը քոնն է, Հիսուս, սրտանց սիրում եմ քեզ Տեր, իմ սիրտը քոնն է, իմ սիրտը քոնն է, Հիսուս, սրտանց սիրում եմ քեզ Տեր։ Հալելույա, հալելույա։ Մի բան էլ ուզում եմ ասել, մի բան էլ, որ ուղղակի զգում եմ, որ Սուրբ Հոգին այսպես ասում, որ մի փորձեք ինձ խաբել, ես ամեն բան տեսնում եմ, խոնար եղեք, ազնիվ եղեք, հնազանդ եղեք, ու ես պիտի հրաշքներ անեմ ձեր կյանքերում, հալելույա, ամեն, հալելույա, եկեք հիմա Տիրոջը մեր գոհությունը հայտնենք, հալելույա, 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 փառք լինի քեզ, հալելույա, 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 փառք քեզ Տեր իմ Աստված, փառք լինի քեզ, հալելույա, հալելույա, դու ես մեր սրտերի Տերը, դու ես մեր սրտի թագավորը, մեր կյանքը ու մեր սիրտը քեզ է պատկանում Տեր, հալելույա, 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 սիրելիներս, քանիսը ձեզանից ուղղակի ինչ-որ բան վերապրեց այսօր, ու ուղղակի ես խոսքը վերցրեց իր համար, Աստված ձեզ շատ օրհնի, ես ուղղակի զարմանում եմ, ոնց է Սուրբ Հոգին այսպես մեզ առաջնորդում, եկեք այս շաբաթը աղոթենք մեր սրտերի համար, ազնիվ լինելու համար, այն բաներ ինչ որ մեզ դժվար է, որ Սուրբ Հոգին օգնի մեզ դրանում, ամեն, եկեք աղոթենք, Աստված սիրում է ձեզ, Աստված սիրում է, երբ մեր սրտերը ազատ լինեն, վիրավորանքներից մեր կյանքը հեշտ կլինի իրար սիրել, հեշտ կլինի մնացած բաներ անել ու ինչ որ անենք հոժարությամբ կանենք,
Ամեն Աստծո խաղությունը լինի ձեզ հետ, Աստված օրհնի ձեզ, օրհնի ձեր ընտանիքները, օրհնի ձեր երեխաներին, օրհնի մեր հայ աշխարհը, ամեն Հայաստան աշխարհը, օրհնի ու մենք այսօր հրճակում ենք Աստծո խաղաղությունը բոլոր սահմաններում, բոլոր տեղերում, որտեղ կան մեր զինվորները, ամեն արթուն եղեք ու թույլ տվեք, որ Սուրբ Հոգին գործի, Աստված սիրում է ձեզ, գնացեք Աստծո խաղաղությամբ, ամեն Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ բանկի հաշվեհամարին, նշելով ստացող, կյանքի խոսք եկեղեցի, նպատակ, նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ, առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։